Այս շաբաթ մենք հրապարակել ենք ծպտված կորեյկոյին, մենք դե տենց կորեյկոների մի մեծ շարք ունենք, որը տենց որ նայում ես վրաները, մտածում ես ինչով օգնես։ Այն որ ասում է, помогите, кто чем может, самый մինի местный, էս վիճակով են իրանք։ Բայց որ մի քիչ լապատկան առնում, տակը փորում ես, տեսնում ես մուլտիմիլիարդեր կորեյկոն ա, որ պրոստը տենց համալսարանում դաս ա տալիս, տնտեսագիտական համալսարանում, եւ ընդեղի դեկանն ա։ Դե դեկանների մասին չխոսանք, էս շաբաթ տեսաք Բրյուսովի դեկանն էլ ինչ արեց, ի դեպ Բրյուսովի դեկանին մյուս շաբաթ անդրադառնալու ենք, նաև անդրադառնալու ենք էթիկայի հանձնաժողովի կայացրած որոշմանը, որը գտել էր, որ երբ որ Բրյուսովի դեկանը իր աշխատողներին տարբեր անուններ ա տալիս, ես ձայնագրությունը կդնեմ, կլսեք, դա նորմալ է։ Հիմա մյուս շաբաթ, այս շաբաթ բնականաբար անդրադարձել ենք այս դասա այս ինտելիգենտ սուբյեկտին, համ բան տոկոսով փող ա տալի, համ դեկանա, համ ղարաբաղցիկի փողն ա լվանում, բազմապրոֆիլ Նարեկ Կեսոյան, Մարտունի Զոլաքար գյուղից, բարեկամներն է Արենբուրգ, Կրասնադար, դրան էլ ենք անդրադառնալու, ուղղակի մի փոքր ունենք հապաղում, որովհետև մենք նաև ՌԴ իրավապահ մարմիններին ենք հարցումներ արել, թե ինչ ա կատարվում, թե ոնց են այնտեղից փողերը գալիս տեղ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մյուս շաբաթ թեժ ա լինելու։